փաստաբանական համայնքը այս երկրում շատ կարևոր օղակ է եւ փաստաբանական համայնքի միայն անգործությամբ ամբողջ դատաիրավական համակարգը կարող է պարալիզացվել եւ պետության մեջ պատկասխանը կստեղծվի վակուում։ Օրինագիծը, օրինագծի վտանգավորության մասին բազմիցս խոսել են։ Իրականում դա պաշտպանության արդյունավետությունը զգալիորեն իջեցնող մահակիդեր է տանել։ Եվ այսօր մեր պայքարը հենց ուղղված է դրան, առաջին հերթին ուղղված է մեր վստահորդների շահերի պաշտպանությանը, առաջին հերթին, որտեվ դա վնասելու է իրենց։ Ես սա կապում եմ կոնկրետ մեր Հայաստանի Հանրապետությունում ընթացող մի շարք աղմկահարույց դատավարությունների հետ, քանի որ շատ մեծականակ մեծաթվով սանկցիաներ են կիրառում դատաների կողմից փաստաբանների նկատմամբ եւ իմ կարծիքով սա նրանց զսպելու ճանապարհն է արդեն, հա, այսօր կմցնեն օրինագիծը քաղաքացական դատավարության օրենսդրության մեջ, դրան հաջորդելու է տրամաբանորեն քրեական դատավարության օրենսգրքում այդ օրինագիծը ներառելուն եւ բնականաբար իմ կարծիքով, իմ գնահատմամբ սա հենց պայմանավորված է այդ անհրաժեշտությամբ, որպեսզի այդ ԱՄԿ-ի դատավարություններին մասնակցող փաստաբաններին պարզապես լրեսնեն, զսպեն եւ զսպաշապիկ հարցնեն։ Դատարանը, ով դատակնություն է իրականացնում, նա եւս սուբյեկտ է, մարդ է եւ հուզական արձագանքներ, հուզական որոշումներ բազմիցս լինում են եւ ի վերջո ամեն ինչ չէ, որ դատարանին դատական նիստերի դալիճում տեղի ունեցող դուր կգա։ Երբեմն փաստաբանները անում են հայտարարություններ, առարկություններ, որոնք դատարանին որպես մարդ դուր չեն գալիս, ոչ թե իբրև դատարան, հա, այդ փաստը նրանք գնահատում են ոչ թե որպես դատարան, այլ ինձ իրենց անձի դեմ ուղված հայտարարություն, առարկություն եւ այլն, եւ այդ էմոցիոնալ, հուզական սանկցիաներ բազմաթիվ են։ Եվ պատկերացնու՞մ եք, ինչի դա կվերածվի, անձ, ով ունակ չէ ըստ էության կառավարել իր էմոցիաները։ Մենք այսօր ոչ դատավարություններ ունենք, իդեպ, երբ որ դատարանը ի վիճակի չէ կառավարել իր էմոցիաները, պատկերացնու՞մ եք այդ անձը ունենա նման լծակ փաստաբանին 100 000 տուգանելու։ Ինչի դա կվերածվի։